Ողջույն, եթերուն Fi podcast-ն՝ թողարկումների այս շարքում խոսում ենք փաստերի ստուգման հարթակի fi.pm կայքի հղaparակումների մասին զրուցում հեղինակների հետ ողջույն նանե։ Այսօր խոսելու ենք նանեի երկու հղaparակումների մասին, որոնք վերաբերում են շատ տենց կարևոր մանիպուլյատիվ թեզերի, որոնցից մեկը վերաբերում է Հայաստանում դիտորդություն իրականացող այդ եվրոպական դիտորդների, իեմը դիտորդներին, ինչպես ասում ենք, որոնց հետ կապված միշտ այդ մանիպուլյացիաները կան, AES-ը դիտորդները ինչքան վածն են իրանք եկան Ռուսաստանի հետ փչացան մեր հարաբերությունը դրա համար մենք ռուսաստանը չօգնում։ Իսկ այս վերջերս մի հartzazrutyun ժամանակ փորտագետներից մեկ ասաց, որ այս դիտորդները ընդհանրապես դիտորդների պատճառով ա համարիա, որ Ադրբեջանը հարցակվում է Հայաստանի վրա այո չնակ ունի խոսքից փոխանցելու համար ես ուզում եմ սկսել նրանից որ հայ արևմտյան համագործակցությունը որով է ֆորմատով կլինի դա ֆրանսիայի հետ միացյալ նահանգների հետ թե հենց եվրամիության հետ որպես մեկամբողջական կառույց լուրջ քարոշչական թիրախի տակ է ոչ միայն մոսկվայում այլ նաև հայաստանում եւ բացի այսպես սթափ վերլուծություններից մենք տեսնում ենք նաեւ մանիպուլատիվ եւ կեղծ թեզերի մի ամբողջ կույտ որը անընդհատ դաշտ են դնեթու և եվրոպա կանդիտորները վերջին շրջանում վերջին ամսում նորից ընթարկվեցին այսպես խարոշչական հարցակումների ժամանակին երբ նրանք եկան այդ բոլոր թեզերը սկսեցին շրջանառվել որ նրանք ոչինչ չեն կարողանալ հարցակումներ չեն կարող կանգնեցնել ամբողջ խնդիրն այն է որ եվրոպացի դիտորտների ամբողջ գործառույթը շատ բարձ լեզվով նկարագրված է բարձ որ նրանք ռազմական գործողություններին չեն միջամտելու ռազմական գործողությունները ժամանակ այո լրկելույ են թե շկետերը եւալ այսինքն դրա համար առաքելությունը կոչվում է քաղաքացիական ուրեմն ինչ են անում մարտիկ որոնք ուզում են ծիրախավորել եմ դիտորթական առաքելությունը այս առաքելությունը վերագրում են ակնկալիքներ ուրջածված ակնկալիքներ եւ спаսումներ են ձեվավորում հանրության մոտ եւ մեղադրում են արեւմտամդ շրջանակներին որի փր այդ արեւմտամդ շրջանակներն են այդ ակնկալիքը ձեվավորում բայց իրականում իրենք են այդ ակնկալիքները спаսումները ձեվավորում հանրության ության մոտ, որը որտեսի դրանք parzը ճիրականան եւ ինչ որ հիաստակություն լինի եվրոպական կառույցներից։ Բայց կոնկրետ այս հարաբերակման մեջ շատ Այու. ավելի ուղի ու շատ ավելի այսպես այո, այո, ակնհայտ մանիպուլյացիա, որը ամբիծեր առաջ կրկնել է Մարիա Զախարովան եւ մենք դա հերքել ենք, բայց թեզը փոքր ուշացումով հասել է Երևան արդեն եւ այդ թեզը կրկնում է նաեւ Երևանում խոսքի նրա մասին է, որ մեզ վրա բազմից էս հարցակվել է Ադրբեջանը եւ եվրոպական դիտորները չեն արձագանքել, ոչինչ չեն ձեռնարկել, նախ հարցակումները, այն լայնածավալ հարցակումները, որոնք ներխուժումներ էին եւ որոնց հետեւ բանկով մենք ունեցել ենք մարդկային լուրջ կորուստներ, տարածքային կորուստներ, աստեուցյան լուրջ։ Այսինքն դրանք խոսքը էլի 21 թվականի մայիսի հարցակումների մասին է, նոեմբերի, մենք գիտենք որ 21 թվականի օգոստոսին էլ էր լարված էլի, ինչ որ դիրքային առաջխաղացումներ իրենք ունեցել են, այնուհետև նոեմբերից 22 թվականի սեպտեմբերի ամենամեծ ագրեսիան աստեուցյան, որը որը հաստատեն լծծրծ Երևանի համբերության կաթիլը, երբ մի վերջին անգամ Ռուսաստանը եւ Հաբկը ոկնեցին Հայաստանին։ Դու հենց այդ 22 թվականի սեպտեմբերի 13-ի ագրեսիայից հետո նոր արդեն գնաց պրոցեսը ու շուտով Հայաստան ժամանեցին այն եվրոպական դիտորդները, որոնց մեղադրում են միջև այդ կոնֆլիկտներին չարդարագանքելու համար։ Այո, այո, այսինքն նրանք ծած են թողնում Հայաստանի վրա ադրբեջանական ինտենսիվ հարձակումների այդ թե շրջանը 21-ից 22 թվականը, երբ ըստ էության եղել են բոլոր այդ մեծ ներխուժումները, բայց չեն թողնում այդ շրջանը։ Ես չնասում, թե ինչ են արել այդտեղ իրավապայմանագրային պարտավորություններ ունեցող ռուսական զորքերը, ինչ են արել Ռուսաստանը mm -hmm. հապ կ չեն խոստում այդ մասին։ Սա քարոշճական հնարք է, cherry picking է կոչվում, որն շակում է դեպքի մասին թեմայի վերաբերյալ ընտրել կես հարմարք քես թանկալի փաստերը ըստ էությամ, այսինքն լրում են։ Ինչ են արել ռուսական զորքերը ոչ մի խոսք դրա մասին, բայց ահա այս բոլոր հարցակումներից հետո, երբ աշնանը եկավ առաջին առաքելությունը եւ դրանից հետո արդեն եկավ այս վերջին առաքելությունը, որը երկու տարվա մանդատ ունի, այս ընթացքում ըստ էությամ լուրջ հարցակումներ չեն եղել, եղել են միջադեպեր այո, որոնք որոնց հետեւանքով նորից զոհեր եղել են, սակայն այն ներխուժումների մասշտաբը ծավալը, որը կար ոչ մինչև եվրոպական դիտորները ըստ էությամ չի ել, բայց այս մարտիկ նախընտրում են լռել այդ մասին եւ եվ եվրոպական դիտորդներին մեղադրել ադրբեջանի նախկին այն հարցակումների մեխը, որը ժամանակ իրենք բարձապես հայաստանի սահմաններին տեղակայված չեն եղել։ Այս մանիպուլյացիան արել է Զախարովան, մենք մեկ անգամ երկել ենք եւ երկրորդ անգամ mm -hmm. քաղաքագետ ներկայացնող մի մարդ, Արթուր Խաչիկյանանով նա է անում այդ մանիպուլյացիան՝ տաղավարում լուրջ դեմքով ասելով, որ նրանք ըստեղության անօգուտ են եւ ժամ առաջ պետք է քեն տարածքը եւ ասեն որ անդի <coughs> մաթի շրջանակներից նոր չէ որը սկսվել այս քարոշչությունը եվրոպական դիտորդների հետ հիմա էլ նաև շրջանարմենային թեզը որ Իրանն է դեմ եվրոպական դիտորդներին անընդհատ տակացնում են այդ թեման Իրանն է այո արել այդպիսի ակնարկներ որ առասարակ արտատարածաշրջանային ուժերին դեմ է սակայն տպավորությունը որ հայաստանյան շրջանակների համար դա մի մեծ այսպես հենարան է կարջելու այդ թեզը ուրճացնելու ցույց տալու որ հայաստանը նաև հակիրանական քայլերի է գնում հատلاف անցնենք մյուս 7-ին ըստ էությամ վերադառնանք նորից 2022 թվականի սեպտեմբերի 13-ի ագրեսիայի օրերին, երբ որ Հայաստանը դիմում էր ՀԱՊԿ-ին Ռուսաստանի օգնություն ստանալու համար, օգնություն չեր ստանում, ու ահա, էլի կան հայաստանում շրջանակներ, որ պնդում են, որ այ ոչ թե այդ ՀԱՊԿ-ն ամեգավոր որ չօկնեց մեզ այ հայաստանն է մեղավոր որովհետեւ ինչ-ինչ գործողություններ չէր արել օկնություն դիմելու օկնության դիմելու ց առաջ այո ինչ թեզեր ասես կորին են մարտի քապկին աջտանելու համար բայց ես ուզում եմ նայ վ անդրադառնանք այդ թեզերի էվոլյուցիային երբ հայաստանը դիմեց հապկին <coughs> բոլորը պնդեցին, որ հայկական կոգմը դիտավորյալ սխալ հոդվածով է դիմել Հապկին, mm -hmm. այսինքն խորհրդատվություններ, консуլտացիաներ ստանալու հոդվածով եւ ոչ ռազմական օկնություն։ Երբ բարձվեց, որ հայկական կոգմը Հապկին դիմել է այն հոդվածով, որով նախատեսվում է ռազմական mm -hmm. օկնություն, թեզերիտ օնլայնությունը ամբողջությամբ փոխվեց մի փոքր դաթար տվեցին հասկանալու համար, ինչ այս դեպքում դա կարելի է, որ այդպիսի մանիպուլյացիաներ տարածողները կասկածում են մարդկանց ունակության վրա, կարդալու, ինքնուրույն կարդալու այդ Հապ պայմանագիրը դրա այթոր ընդհանացակարքերը ասինքն ուղակի օթի մեջ հայտարարություններ մեղադրանքներ չէ ես ու կարծես այնքն ներքին շատ մեծ վստահություն որ ոչ մեկ դա չի ստուգելու այո այո եւ մի որոշ ժամանակ անց դաշ նետեցին թեզը թե Այսպես ասтаю, այնպես հապ կը չեր կարող ոկնել, որովհետեւ Հայաստանը ռազմական դրություն չի հայտարարել։ Մենք գիտենք, որ ճամանադրությամբ նախատեսված է, որ երբ երկրի վրա լինում է հարձակում, կառավարությունը հայտարարում է ռազմական դրություն, պարտավոր է հայտարարել ռազմական դրություն։ Սա քննարկման այլ թեմա է, թե ինչու սեպտեմբերյան ներխուժման ժամանակ Հայաստանը չի հայտարարել ռազմական դրություն, բայց հապկի ովը է ընդհանցակարգում տարբեր փաստաթղթեր ենք մենք ուսումնասիրել, թե բուն կանոնադրությունը, թե հավելվածները ճգնաժ իրավիճակների վերաբերյալ այնտեղ ընդհանրապես դիմելու ընդհացակարքի քայլերի նկարագրության մեջ նշված չէ որ երկրում ներպետական օրենսդրությամբ պետք է հայտարարվի ռազմական դրություն ահամիայն այդ պարագայում դու կարող ես դիմել հապկին սա բոլորովին այլ ընդհացակարքի ներպետական օրենսդրությունը վերաբերում է բոլորովին այլ հարցերին այսինքն ընդհացակարքում սևով սպիտակի վրա գրված այն բոլոր քայլերը որոնք Երևանը իրականացրել է հապկից ռազմական օկտություն ստանալու նպատակով Հետևաբար, եւս մեկ անգամ ֆիքսում ենք, որ Հայաստանում սահմանադրությամբ ռազմական դրություն հայտարարելը ընդհանրապես նախապայման չէ որևէ երկրի դեպքում ոչ միայն Հայաստանի, այլ mm -hmm. անթամ որևէ երկրի դեպքում ռազմական դրություն հայտարարելը պարտադիր չէ եւ այստեղ շատ հետաքրքիր բան կա։ Ես չեմ ուսումնասիրել օրինակ միուս անթամ երկրների սահմանադրությունները՝ Բելառուս, Ղազախստան, դիցուկ նրանց սահմանադրություններում չկա այդ պիսի կետ, որ կառավարությունը պարտավոր է ներխուժման դեպքում ռազմական դրություն հայտարարել։ Ինչ իրենք չեն կարող հապկին իհարկես է անհեթեթություն է եւ այս տեսի անհեթեթություններ հնչում են մարդկանց կողմից ովքեր ներկայանում են իրավաբան, փորձագետ ու լուրջ դեմքով ըստեության մեզ ոչինչ չի մնում մտածել որ զբաղված են հապկի փաստաբանությամբ արթարացնելով ամեն կերպ արթարացնելով նրա անգործությունը իդեպ այդ բանավեճի ժամանակ այլ մանիպուլյացիա եւս հա հնչեցրել այդ բանավեճի մասնակիցներից մեկը այո դա վերաբերում էր նրան որ Հայաստանն է եղել այն միակ երկիրը որը մերժել է հապկի օկնությունը այսինքն հապկը արդեն այդ ռազմական օկնությունը ընդհացակարքը խախտելով հաշվի նույնիսկ հաշվի չառնելով որ Հայաստանը ռազմական դրություն չի հայտարարել ահա այդ ընդհացակարքը շրջանցելով եկել է ռազմական օկնություն ցույց տալու Հայաստանին եւ Հայաստանը մերժել է բայց իհարկե այստեղ դեպքերի հաջորդականությունը եւ ըստ էության համատեքստը սխալ է նկարագրված որով հետեւ իսկապես հապկը անտա երկները ոչ մեն եր, առանձին առանձին այլ նաեւ ամբողջ կառույցը չեն դատապարտել ադրբեջանական ներխուժումը եւ չեն ֆիքսել հայաստանի հանրապետության տարածքների օկուպացիան այսինքն եւ Ամեն կարևորը մենք ունենք նաև այս բոլոր անդամ երկրների եւ նաև նախագահների հրաπαրականին եւ ճշտոնական հայտարարությունները, որտեղ նրանք ասում են, որ Հայաստանի եւ Ադրբեջանի սահմանը դելիմիտացված եւ դեմարկացված չէ, հետեւաբար մենք չգիտենք ով ուր է ներ խուջը։ Ես լսում եմ, մենք այդ օրին փասթերի դուգման հարտակով էլի անդրադառնում ենք այս թեմային ու դա այն ժամանակ բացի ամեն ինչից, որ մանիպուլյատիվ էր, սխալ էր եւ այլն, նաեւ շատ վիրավորական էր, որ փաստորեն այդպեսի բարձր մակարդակով վեդի այլ գների ղեկավարները, փաստացի, կասկածի տակ էին դնում Հայաստանի Հանրապետության ցարմանները ըստ էության։ Այո, այո, եւ նրանք եւ մենք ունենք արտաքին գործերի նախարարությունների հայտարարություններ, Բելարուսի, Ղազախստանի եւ նաեւ Մարիա Զախարովայի բազմաթիվ աշխտոնական հայտարարություններ, որտեղ ասում ենք, չգիտենք, ով ուր է ներխուժել, ցարման սահմանազատված չէ։ Մենք չգիտենք, երբ դուք ասում եք, որ մեր տարածքը օկուպացվել է, դա իսկապես ճերն է, թե Ադրբեջանինն է։ Դեռ պետք է սահմանազատում լինի եւ հետևաբար եթե երբ կո անդամ երկիրը քեզ դիմում է ասում է ես գիտեմ իմ սահմանները ես դրան քեզ ցույց եմ տալիս դու խուսանავում ես, չես պատասխանում եւ դիտորթական առաքելություն ես ուղարկում առաքելության նաեւ էությունն է այստեղ շատ կարեւոր։ Իենք ըտնում են, որ իրենք ուղարկելու էին զորքեր, զորախումբ առաքելություն, այսինքն հերթական զորախումբը, որը գալու կանգնելու էր սահմանին ոչինչ չեր անելու, ինչպես ցանկացած էսկալացիայի ժամանակ ոչինչ չեն արել ռուսական ստորաբաժանումները սահմանապա, մենքն էլ ունենք տեսանյութեր, թե ինչպես են սահմանապահները ամեն էսկալացիայի ցածը լքում իրենց տեղակայման վայրերը mm -hmm. եւ հեռանում ապահով տեղեր։ Այնպես ինչպես Եվրադիտորտները ողակի, Եվրադիտորտները՝ի տարբերություն ռուսական զորքերի, այդպեսի ոչ միայն պարտավորություն չունեն ոչ միայն զինվածն, այլ նաեւ անկեղծ ներկայաց ներկայացրել են իրենց մանդատի mm -hmm. շրջանակը։ Եվ հետաքրքիր է հերթական դիտորդական առաքելությունը ուր էր գալու, գալու էր արդյոք Հայաստան, թե գալու էր վի հերթական վիճելի տարածքը, որտեղ ոչինչ չեր անելու։ Այսինքն այս ամբողջ կոնտեքստը չի ներկայացվում, բայց այստեղ արդեն կարチュում են ինչ որ ընթացակարգերից եւ փորձում արթարացնել ամեն կերպ այս կառույցի անգործությունը։ Ամեն դեպքում նախ շնորհակալություն այս կարեւոր թեմաներին անդրադառնելու համար, իհարկե մեզ դիտողներին կարող են խորտալ Pastris դոկման հարթակում՝ პარզապես ՀԱՊԿ, էսկալացիա կամ հարցակում որոնման միջոցով կարող եք գտնել այդ բոլոր հոդվածները դեր 22 թվականի ու ցանոթանալ ողջ այդ պատմության քրոնոլոգիային ու կտեսնեք, թե իրականում ինչպես են այդ մանիպուլյացիաները զարգանում ինչպես են այդ թեզերը տրանսֆորմացվում շնորհակալություն նանա եւս մեկ անգամ գանդեպենք միս անգամ ստեսյուն